Լարվածությունը մեղմվեց, հույզերը կրկնապատկվեցին։ Այս անգամ մասնակիցների հուսմունքն հաղթական էր։ Ավելի քան մեկ ամիս ընթացած նախագիծը իր արդյունքը տվեց։ Շիրակի հանրային հեռուստարադիո ընկերության 102.5 մետր նախագիծը նոր սերնդի համար ճանապարհ հարթեց դեպի ռադիո։ Հնարավորություն տվեց երիտասարդներին մոտ կանգնելու մեդիադաշտին։ Հաղթած մասնակիցներին հավաստագրեր շնորհվեցին։ 102.5-ը այլևս իրականություն է։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին այս գեղեցիկ և հաճելի միջոցառում նախագիծ ավելի կոնկրետ կազմակերպելու համար։ Այն ինձ բազմաթիվ նոր ընկերներ տվեց, նոր փորձ, այլասպարեզում ներքին եսս ճանաչելու այլ հարթակից։ Հաղթահարելով առոգանության, ուխախոսության և մրցութային ձևաչափով նախատեսված մյուս փուլերը, մասնակիցները աստիճանաբար մոտեցան հաղթական 102.5 մետրին, արդյունքում 45-ից միայն 6-ը ճանաչվեցին հաղթողներ։ Նախագիծը կայացած է մասնակիցները գո խստապահան ջյուրին զարմացած։ Ըստ էության պրոյեկտի վերջում մենք պետք է ունենայինք 5 մասնակիցներ, ովքեր կհասնեին բաղձալի 100 մետրին, եւ նրանցից մեկին պետք է շնորհվեր վերջին 2.5 միավորը, բայց ջյուրիի քվեարկությունը ստացվեց այնպես, ջյուրի ձայները բաշխվեցին այնպես, որ մենք ունեցանք 6 մասնակից, ովքեր հասան բաղձալի 100 մետրին, սա եւս մեկ անգամ փաստում է այն հանգամանքը, որ մասնակիցներն իսկապես ուժեղ էին, մրցակցությունը հավասար էր եւ ջյուրին անգամ չի կողմնորոշվել ում ընտրել, ում թողնել։ Մեդիաձայններ կամ մեդիաաստղեր 102.5 մետրի մասնակիցներին գնահատեցին մայրաքաղաքից, Հայաստանի մասշտաբով լավագույն մեդիադեմքերը՝ Նազենի Հովանիսյան, Ավետ Բարսեղյան, Լուսինե Բադալյան, Հակոբ Պապիկյան, նույն ինքը դիջեյ Ժակ։ Գիտափորձից ելնելով ընտրել եմ բալիկներին ու կարողացել եմ երևի թե իմ աչքի սրությամբ կամ հանրային ռադիոյում 10-քան տարի աշխատելիս արդեն հասկանալ այս ձայնը ունի ապագա թե ոչ։ 102.5 նախագիծը կարծում եմ լրիվ նոր ձևաչափ է մեր հայկական իրականությունում, որովհետև ես չեմ հիշում որևէ ռադիո կայանի կողմից կազմակերպվեր այնպիսի նախագիծ, որը բացահայտեր նոր կադրերի, որը կրթեր, զարգացներ, բացի ընտրելուց, եւ հետագայում միանգամից տեղավորեր աշխատանքի։ 10 տարի հետո այս երեխաներից մեկը կարող է դառնալ ոչ միայն Գյումրի, այլ ամբողջ հանրապետության հպարտությունը։ Անդրանիկ Պապոյանն է 102.5 մետրի այն մասնակիցը, ով անհրաժեշտ մետրերը հաղթահարեց վստահորեն։ Նախապատվությունը ժյուրին այս մասնակցին է տվել։ Մեդիա դեմքերին Անդրանիկի բնատուր ձայնն է գրավել։ Ինքը մասնակիցը իր առավելությունը չի թաքցնում, անկեղծանում է, վստահ էր իր հաղթանակի մեջ։ Չի եղել նման դեպք, որ ես երկմտեմ, կարծեմ, որ չեմ անցնի հաջորդ փուլ, որովհետև պրոցեսը ինձ շատ ծանոթ էր, տեքստեր, ձայն, խոսք եւ այլն, որովհետեւ ինչպես արդեն նշել եմ, ես այս տարի ավարտում եմ Թատերական ինստիտուտը, ու այս կրթությունը ինձ տվել է այս ամեն ինչը, որ հեշտ տանեմ։ Ուսուցողական էր, փայլուն էր, չգիտեմ, շատ կազմակերպված էր։ Շիրակի հանրային հեռուստարադիո ընկերությունը հավատարիմ մնաց իր որդեգրած քաղաքականությանը, հաջողված նախագծերի կողքին եւս մեկն ավելացավ։ 102.5 մետրը կայացավ իր կազմակերպվածության, աշխատանքին լրջորեն մոտենալու շնորհիվ։ Մեդիա ոլորտում իրենց ասելիքն ու անելիքն ունենալու բացառիկ հնարավորությունը կտրվի հաղթողներին։ Հեռուստարադիո ընկերության փորձառու, հմուտ, արեստավարժ մասնակիցների խորհրդով ու փորձով հաղթողները կանցնեն ռադիոյի հետաքրքիր անակնկալներով 60 հագեցած նոր բացահայտումների ճանապարով։ Բարի գալուստ Շիրակի հանրային հեռուստարադիո ընկերություն։ Իմ Աշատյան, Հովհանես Խաչատրյան, Օրագիծ։